Ողջույն, ձեզ հետ Աննան է, այսօր խոհանոց KTM-ի եթերում ես ձեզ առանձնապես բաղադրատոմս չեմ առաջարկելու, բայց անգործել չեմ կանգնելու այստեղ, ես այսօր տապակելու եմ դդմիկ։ Եվ հիմա ասեմ, թե ինչու ենք հատկապես ընտրել այսօր այս բանջարեղենը, որովհետև ամռանը մենք այս բանջարեղենը շատ ենք օգտագործում։ Դա առաջինը, երկրորդը շատ համեղ է, երրորդը շատ հարմար է զանազան ճաշատեսակներ պատրաստելու համար, աղցանների համար կարող ենք օգտագործել, հում են օգտագործում, եփած, տապակած եւ տապակած դդմիկով շատ բաղադրատոմսեր կան, հատկապես աղցանների եւ ինձ թվում է հենց այդպես էլ դդմիկը ուղղակի ինչ որ մի սոուսով շատ համեղ է եւ չմոռանանք, որ շատ թեթև է եւ շատ ցածր կալորիականություն ունի, բայց հագեցնող է։ Հիմա ասեմ ինչ ենք օգտագործելու։ Համենը օգտագործելու ենք դդմիկ, բուսայուղ տապակելու համար եւ համեմունքներից աղ։ Եվ այսպես սկսենք եւ առաջին հերթին ես կկտրատեմ դդմիկը, դդմիկի կեղևը չեմ հեռացնում, որովհետեւ բավականին նուրբ է կեղևը եւ ասեմ, որ արդեն ես թավայով ձեթը տապակում եմ գազօջախի վրա, որ սկսեմ տապակել եւ շատ բարակ դդմիկը չեմ կտրատում։ Սովորաբար ես ինքս շատ եմ սիրում, երբ որ դդմիկը շատ տապակած չի լինում, այսինքն երբ որ ուտում եք դդմիկը, որ խրթխրթում է, նույնիսկ երբ որ ես գրիլ թավայի վրա եմ անում, ասեմ այսպես, որ համարյա հում եմ թողնում, որովհետև այդպես եւ վիտամիններն են մնում, եւ դդմիկը կարելի է կիսահում վիճակում եփել, ուտել։ Սա սմբուկ չէ, այնպես որ շատ հանգիստ կարող են կիսահում վիճակում օգտագործել։ Ահա, հիմա դդմիկները ես կկտրատեմ, առանձնապես այստեղ ոչինչ չկա անելու եւ օղակներով եմ կտրատում եւ ուշադրություն դարձրեք, ցանկալի է, որ դդմիկը երբ որ ընտրում եք, ընտրեք այնպիսի դդմիկի տեսակ, որը շատ կորիզ չունի, որովհետև կորիզը դա միևնույն է, մեծ մասը հեղուկ է, իսկ այդպես տապակվելու ընթացքում դդմիկը ուղղակի քանդվում է։ Վերջ հիմա օղակներով ես դդմիկը կկտրատեմ, այդ ընթացքում ձեթը կտաքանա եւ կսկսեմ դդմիկները տապակել։ Ձեթը արդեն լավ տաքացել է, հիմա դդմիկները շարում եմ ձեթի մեջ եւ երկու կողմից պետք է տապակեմ, շատ չեմ տապակելու, շատ չեմ կարմրացնելու, բայց կարմրացնելու եմ, այսպես ասեմ, մի թեթև կկարմրացնեմ մի կողմից, կշրջեմ մյուս կողմի վրա, մյուս կողմից էլ մի քիչ կտապակեմ եւ կհանեմ, ասեմ ինչ եմ արել այստեղ ափսեի վրա ես անձեռոցիկ եմ փռել, պատրաստի դդմիկները հանելու եմ այս անձեռոցիկի վրա, այդքանը սպասեմ մի կողմից կարմրի եւ կշարունակեմ։ Դդմիկը մի կողմից կարմրեց, տեսեք, որ ասում եմ մի քիչ եմ կարմրացնում, շատ չեմ կարմրացնում, շրջում եմ եւ մյուս կողմի վրա եմ կարմրացնում եւ դեռ չեմ համեմում։ Համեմելու եմ միայն պատրաստի, երբ որ պատրաստ լինի դդմիկը։ Վերջ, կհանդիպենք մի քանի վայրկյանից եւ ձեզ կներկայացնեմ այսօրվան իմ շատ թեթև եւ շատ հաճելի աշխատանքի արդյունքը։ Եվ այսպես դդմիկները արդեն պատրաստ են, կարող ենք մատուցել հենց այսպես, կարող ենք այս տապակած դդմիկներով աղցաններ պատրաստել, մատուցել զանազան սոուսներով, մի խոսքով տարբերակները շատ են, իսկ եթե ձեզ հետաքրքրում է, թե ինչ աղցաններ եւ ինչ ճաշատեսակներ կարելի է պատրաստել դդմիկով, բաժանորդագրվեք խոհանոց.am մեր YouTube-յան ալիքին, սեղմեք զանգակը, որպեսզի տեղեկացված լինեք մեր նոր տեսանյութերի մասին, լայքեք մեր տեսանյութերը, ինչպես նաև կարող եք հետևել մեզ Instagram-ում եւ մեր Facebook-յան էջում։ Մենք բազմաթիվ բաղադրատոմսեր ունենք եւ դդմիկ պատրաստելու շատ հետաքրքիր բաղադրատոմսեր ունենք եւ ունենալու ենք, այնպես որ մնացեք մեզ հետ, իսկ ձեզ հետ էր Աննան, կհանդիպենք հաջորդ անգամ,
եւ նորից համեղ բան կպատրաստենք։